Կան այդ մարդիկ, որոշ մասը, կան ներկայանան մեզ բացատրեն, եթե տալիս են, խի են տալի, կամ ոնց են տալի։ Այդ մարդիկ իրանք ազգային ժողովի դեպուտատներ են։ Եվ ցապես դա չի վերաբերում ոչ միայն քաղաքականներին, ազգային ժողովի բոլոր պատգամավորներին է վերաբերվում, քանի որ այդ ցապես է սահմանազատումը հաստատվելու ազգային ժողովում, մենք ցանկանում ենք միջև այդ հաստատումը թողան մեզ պարզաբանում տան, ինչպես է հայտարարություններ անում, որ մի սանտիմով Հայաստանի Հանրապետություն չի ունենում։ Ուստի իրանցեցին բացատրեն տանում։ Ըստ իրանց հայտարարությունների դա մի քանի սանտիմի չի, միլիոնավոր սանտիմների մասին է։ Բայց ձևակերպում էին ինչ-որ լավ լուր 25 հեկտարի մասին։ Դե չգիտեմ, այսինքն գիտեք, ինձ 25 հեկտարը սենց թենես մեզ է պատկանել։ Այդ 25 հեկտարը, որ մեզ է պատկանել, հետո ասում են, որ մեզ ենք վերադարձնում, դա դեռ չի նշանակում, որ ինձ ինչ-որ մեր համար դա մեծ Ես ճիշտ եմ հասկանում, դա պարզապես ականապատված է եղել անվտանգության նկատառումներով, եղել է մեր վերահսկողության տակ։ Դա գտնվել է մեր վերահսկողության տակ կամ գյուղացին տվել է իր անվտանգության համար։ Այդ գտնվել է մեր այդ շփմանից, այսպես ասած, որ ասում են, այդ հատվածում է գտնել, ականապատված է։ Ես ինձ չգիտեմ, սրանից հետո ականազերծում կլինի, թե չէ, գյուղացին կարող է օգտագործել այդ 25 հեկտարը, բայց դա մեզ պատկան հող է եղել։ Այդ երեք կետերի մասին որ չի խոսում։ Դրա մասին ամենաթավ թեման։ Ինչի՞ չի խոսում։ Բայց կամուրջ կկառուցվի։ Դե չգիտեմ ինչ կան են իրանք։ Կարան գնա այս ամենաթավ կետերի համար դեր պարզաբանում տան։ Կամուրջ կկառուցվի, բայց հայերենք չի վերադարձվի։ Այդ մարդիկ դամ ես բացատրեն։ Ոնց են հայերենիքը տալի, երբ որ ինքը իրանք խոստովանում են, որ մի սանտի չեն տալի։ Հեկտարները հազարավոր մետրերը, դա մի սանտի չի։ Այդ մարդիկ գան իրանց ոտով, կանգնեն մեր մոտ, մեզ բացատրեն, եթե տալիս են, ինչի համար են տալի եւ ո՞նց են տալի։ Իրանք որ խոստանում էին, դրա մասին խոսան մեր հետ։ Մեր հետ, մենք իրանց անվտանգությունը պաշտպանելու ենք, իրանք մեր հետ չեն պաշտպանում, մենք խոստանում ենք, իրանց անվտանգությունը պաշտպանենք, իրանց մազին կպնող չի լինելու։ Այդ ազգային ժողովի, այդ դեպուտատները, այդ մեր ընտրյալներն են, չէ՞։ Մեր ընտրյալներն են, չէ՞։ Իրանք ներկայան են, Եվ նաև դուք ասում եք խոսեն եղել, բայց Փաշինյանը խոսել է։ Դա խոսալը քիչ կապոն, ինքը գա ստեղ ներկա լինի, աչքով տեսնի, այդ քույր աչքով տեսնի, հայրենիքն է տալի թշնամուն։ Հայրենիքը բարով չեն ասեմ, հայրենիքը սրբություն է, զինվորը զոհում է անում հայրենիքի, եթե նա զոհվել է, ո՞նց է վարձահատույց ելելու։ Զոհվածին, հայրենիքին, ո՞նց է այդ մարդը վարձահատույց ելելու։ Գա ինձ պատասխանի մենակ այդ հարցը ժողովրդին, հայրենիքը վարձահատույց չեն կարա լինել, ումից է վերցնելուց հայրենիք տա։ Ներկայան աստեղ բացատրի մեզ, զոհվածին ո՞նց է վարձահատույց ելելու։ Այս մարդկանց ապրած կյանքը ո՞նց է վարձահատույց ելելու։ Դա գումար չի, դա անշարժ գույք չի, փոխհատուցման մասին չի խոսքը, դա անփոխանելի բառ է, հայրենիքը, մարդու կյանքը անփոխանելի է, զոհվել ենք եւ պատրաստ ենք նորից զոհվելու։ Այդ մարդը գա, պատասխան տա, ո՞նց է վարձահատույց ելելու, իր կյանքով։ Գա ներկայանա, կյանքով պատասխան տա մեզ, գա ստեղ բացատրի, որ հասկանանք մենք կրթված չենք, մենք սովորական մարդ ենք, ռամիկ կյանքով ապրել ենք, ես երկիրը պահել ենք։ Այսինքն կարծում եք այս ժամանակը սառեցրեցին, հիմա էլ էլի որոշ ժամանակը ձգձգեն։ Ոչ մի բան սառեցի, մեզ են տաքացնում, իրանք գան ստեղ մեզ բացատրեն, ճանապարհ չի բացվելու, իրանց փակած ճանապարհն է, մենք ճանապարհ չենք փակել, իրանք գիշերը ժամը 12-ին փակել են, հայտարություն արել, որ տվել ենք Ադրբեջանի, դա փակ է, թող բոլոր հայազգնից գա, իրանք ներկայանա, մեզ բացատրեն։ Շնորհակալ եմ։ Մենք էլ նույնպես։ Շնորհակալ եմ։